Jetzt haben wir den Nachrichten zum Vor. Mink, Papa, wenn kann wir dann wissen, wo der Wach bezahlt, weil der Baba kann nicht mehr zahlen. Es bei ihm macht ganz gestern dann die Masse, wenn es war. Und ein bisschen Urgele Tischt kennt. Und als Mink muss den Nachrichten zum Papa, wenn kann wir dann wissen, ne? Wir können mit nie haben, wie durchs kann. Չէ, այդ մի դեպքն է ելես մի քանի օր, ոմեջ էլ չի։ Դատարկ հպարտությունները, հա, երբեք ոչ մի բանի չեն բերում, դատարկ հպարտությունները բերում են ինքնահավանության, բերում են եվ այլն երևույթների։ Մեր խնդիրը կայանում անարանում, եթե մենք, ես ընդունում եմ, որ մեր երիտասարդները մեզանից ավելի որակող են, միանշանակ որակող, և դա նորմալ պրոցես է, բայց այդ երիտասարդների որակ տալուց հետո այս նոր որակների տակ մեր ակունքները պետք է պահպանենք։ Փոքր պետության ժողովուրդը պետք է իմաստուն լինի։ Մենք իմաստությունով պետք է գերկերությունների տխմարությունները հաղթահարենք եւ անցնենք առաջ։ Այնպես որ մեր պապերը ոնց էին ասում, եղոն ունեք, խորեք։ Մենք սրա ու նրա խելքին պետք է չենք, որ պետք է հասկանանք, որ մենք մի բուռ ենք ու շատ քիչ ենք, և այստեղ տարաձայնությունները ժխտողականությամբ չի լինում։